Այսօրվա պատկամիս նյութը քալող դաջարներ է. Today's topic is walking temples. Գիտեք, որ ամեն մեկս մենք քալող դաջարներ ենք Տերոջ համար. Did you know that we are all walking temples for the Lord? Այսօր երկու համարներ կա, որոնց վրա կուզեմ կենտրոնալ. Առաջին Կորինթացիս 3:16-17 է, որ կուզեմ կարդալ. Ուշադրությամբ մտիգնենք, գսե չեք գիտեր թե ցուկ Աստուծո դաջարն եք եւ Աստուծո հոգին կփնագի ցեր մեջ եթե մեկը աբագանե Աստուծո դաջարը Աստվածալ պիտի քանթեզինք որովհետեւ Աստուծո դաջարը սուրբ է եւ ցուկ եք այդ դաջարը եւ երկրորդ համարը առաջին Կորինթացիս 6:19-20 second verses 1 Corinthians 6:19-20 Անալ կարդամ գսե չեք գիտեր թե ծեր մարմինը դաջարն է Սուրբ Հոգին որ ծեր մեջն է զայն Աստուծո ստացակ եւ դուք ցեզի չեք պատկանիր քանի որ մեծ քինով մկնվեցաք ուստի փարավորվեցեք Աստված ծեր մարմինին ու ծեր հոգի մեջ որոնք կպատկանին Աստուծո Այս համարը վերջին համարը որ մանավանդ կարդացի մեկ բան հստակ կնե որ մեր կյանքերը մեր մարմինները մեզի չեն պատկանել One thing is very clear from the second verse especially is that we don't own ourselves God owns us if we are purchased by the blood of Jesus Christ Հարցում մարցնեմ Ինչու համար երբ որ մարդիկ կան եկեղեցի ամենալ գփարյանան Let me ask you a question When people come to church everyone behaves well Why is that Ինչու Mega չի հայոյեր no one curses Mega չի ձխեր no one smokes Mega Kinov chikar kone. No one is drunk or drinks in the church. Why is that? Ինչու համար? Պատասխանը բարձ է, որովհետև մարդիկ եկեղեցին կնկատեն իբր սուրբ տեղ because people consider the church to be a holy, a sacred place. Եթե երթանք 5 դագարանին եւ դաջարին մասին սերդենք Հոն պիտի տեսնենք թե դաջարը ինքնին ամբողջությամբ դուրսեն ներսեն սուրբ էր եւ սրբված էր Աստուծո համար When we go back in the Old Testament and look at the temple and we study the temple one thing we will see is that the whole temple inside out was sacred sanctified for God Եվ սուրբ կնկատվեր այդ Dajara. And that temple was called holy. Եվ զատված էր հadouk նպատակիմ համար, որ Աստուծո փառքբեր է. And it was separated for a special purpose to bring glory to God. Այս դաջարը կներկայացներ Աստուծո դունը աշխարհի վրա. This house represented God's house on earth. Եվ այդ դաջարի մեջ էր որ Աստված կփնագեր In that temple God was supposed to dwell Եթե ասիկա լավ հասկանանք շատ ավելի թյուրին պիտի Allah հասկանալ այս համարներ որ գարտացինք որ գսե ցուկ Աստուծո դաջարներն են It will be very easy to understand what it means to be the temples of God especially walking temples, I'm going to talk about it later, when we understand what the
temple in the Old Testament represented. Եթե մենք Քրիստոսի մեջ հավատքով Քրիստոս մեր մեջն է, if Christ dwells in our hearts by faith, այդ կնշանակե որ մեր մարմինները սրբակորձված են եւ սուրբ են կորձածվելու Աստուծո փառքին համար. That means when Christ is in us by faith, dwells in us, our bodies are consecrated and are holy to be used for God's glory. Եվ եթե սուրբ է, սրբված է, մաքուր է, ինչպես 5 դագարանի մեջ դաջարը միշտ կմաքուր կմնար, մաքուր կբահեին, սուրբ կբահեին, մենք ալ բարդական ենք, որ մեր մարմինները բահենք սուրբ, ինչպես որ Աստուծո դաջարներ. If we are the temple of God, just like the Old Testament temple was kept clean, holy, no immorality, no evil, no uncleanness was supposed to come close to the temple. That's what we are told to do to our body. We need to keep our bodies, which are temples, clean and holy. That's what these verses says. Adorhamar Bogosarakyala gse took Աստուծո դաջարներն եք. That's why Paul says in verse 3:16 that we are temple of God. Անկամ եւս կարդամ Առաջին Կորինթացիս 3:16-17. Let's go back to the 1 Corinthians 3:16-17. Լավ մտիգնենք. Չեք գիտեր թե դուք Աստուծո դաջարն եք եւ Աստուծո հոգին կփնագի ցեր մեջ. Եթե մեկը աբագան է Աստուծո դաջարը, Աստվածալ պիտի քանթեզինք, որովհետեւ Աստուծո դաջարը սուրբ է եւ դուք եք այդ դաջարը. Այս համարը մեզի գծուցնե մեր հարաբերությունը Աստծո հետ. This verse shows our relationship with God. Եվ մեզի գսե թե մենք գենթանի Աստծո դաջարներն ենք. We are the living temples of God. 5 դագարանի մեջ դաջարը հաստատված էր Երուսաղեմի մեջ եւ դեղեն չէր շարժեր. In the Old Testament, the temple sat in the middle of Jerusalem and it could not be moved. Բայց նոր դագարանի մեջ երբ կսե Աստված դուք եք Աստծո դաջարը, մենք գենթանի ենք եւ գշարժինք եւ գենթանի դաջարներ ենք, քալող դաջարներ ենք. Եվ ուր որ գերտանք հոն Աստծո դաջարը իր ներկայությունը գունենա. Since we are living and walking wherever we go, if God says we are the temples of God, everywhere we go, God's presence goes with us in the temple that He has made us. Երբ որ մեր սուրդերը գփանանք Աստուծո, որ ինքը կա մեր մեջը փնագի, մենք կդառնանք Աստուծո կորձիկները եւ ուր որ երթանք Աստուծո համար կկործածվենք. When we open our hearts to Jesus and God comes and dwells in our hearts, we become tools for God to work in us and through us so that wherever we go, we become His hands and feet, the temple that will reach to people. Tsevome mobile մենք. We are mobile. We are not in one place. Մեկ տեղ չենք, գշարժինք. Եվ ուր որ Աստված պետք ունի, մեզի գղրգե. Wherever God needs His presence to be, He sends us. Because we are His temples. Շատեր այսօր գգարձեն, որ քրիստոնեությունը միան եկեղեցի մեջն է. Many people think Christianity only belongs in the church. Ador համար միան եկեղեցի մեջը սուրբ կլան, բարի կլան, չենայեր, քեշփաներ չեն խոսիր. That's why in the church people are so good, they don't curse, they don't talk bad. Բայց ադի չէ քրիստոնեությունը. That's not Christianity. Christianity is wherever Christians are. Քրիստոնեությունը այնտեղ է, ուր քրիստոնյաներ կան, Աստծո դաջարները կան. Մենք միան քրիստոնյաներ չենք իրագի օրերը, մենք քրիստոնյաներ ենք ամեն օր. We are not Christians only on Sundays, we are Christians every day.
Ճշմարիտ սրբությունը, որովհետև ասենք Աստուծո դաջարը սուրբ է, եթե ճշմարիտ դաջարներ ենք Աստուծո, սուրբ դաջարներ ենք, ադիգա մեր ապրելակերպը պետք է դառնա. True holiness is a lifestyle. Չենք կնար զադել այս ապրելակերպը մեզ մե, որ գսենք Աստուծո կպատկանին. Այսպես գաբրին քրիստոնյաները. That's how Christians live every day. Պողոս արաքյալ մեզի գսե թե մեր մարմինները ամենազոր Աստուծո բնակարանն են. Paul is saying in this verse that our bodies are the dwelling place of the Almighty God. Երբեք խորած ես ասոր մասին, ինչը սել է Աստված քու մեջդ կփնագի. Have you ever thought about what this means, that the Almighty God lives in you? Եթե հասկանանք իրական այս ճշմարտությունը, շատ տարբեր բիդաբրինք, ինչպես որ հիմա գաբրինք. If we truly understood what this means, we will live differently than the way we live right now. Երկրորդ համարին երթանք. Let's go to the second verse. Գսե եւ դուք ցեզի չեք պատկանիր, քանի որ մեծ քինով մկնվեցաք, ուստի փառավորեցեք Աստված ծեր մարմինին ու ծեր հոգի մեջ, որոնք կպատկանին Աստուծո. Այս համարը մեզ այս ասել գուզե, որ Աստված պետք է լա մեր մարմիններուն վրա իշխողը, որովհետև իրեն կպատկանի. What this verse is saying is God should be in control of our bodies because our bodies belong to him. Մեր մարմինները իր դաջարն են. Our bodies are his temples. Եվ եթե այդպես է, եւ եթե Աստվածալ սուրբ է, պետք է մեր մարմիններն ալ սուրբ պահենք. If God is holy and God is dwelling in us, that means our bodies need to be holy also. Երբ որ 5 դագարանի մեջ դաջարի մասին գխոսվեր, ընդհանրապես միտքը այն էր, որ սրբությանց դերը կներկայացներ. When they talked about the temple in the Old Testament, the point was it reminded them of the Holy of Holies, which was the inside of the temple, where God's presence was. Այն դերն էր սրբությանց ուր Աստուծո ներկայությունը կար. Hongar ukhti dabanaga. There was the Ark of the Covenant. Եվ այս ուխտի դաբանագը գներկայացներ Աստուծո ներկայությունը, and the Ark of the Covenant represented God's presence in the people of God. Այստեղ միայն քահանաբեդը գրնար դարին մեկ անգամ մտնել, որբեսի զո մատուցանել այն քավության օրը մարդոց մեղքերուն համար. Only the high priest could enter this Holy of Holies once a year so that he can do the ceremonies on the Day of Atonement, offer sacrifices for the people. Եվ գգարտանք, որ այս սրբության չի մտած, վարակույր մգար, որ գզադեր դաջարին մյուս մասերը այս սրբութենեն. And we read that there was a curtain that separated the rest of the temple from the Holy of Holies. Եվ երբ որ նոր դագարան գասնինք, Հիսուս խաչին վրա, երբ որ իր վերջին շունչ գուտա, հոն գտեսնենք, որ այդ վարակույրը գսե վերեմ վար բադրեցավ. And we get across the New Testament and we read the story of the crucifixion, and when Jesus took his last breath, we see there that this veil that separated the Holy of Holies from the rest of the temple was ripped in half. Այս կնշանակեթե Եսևթուն այլևս գրնանք Աստուծո ներկայության մեջ չերտալ ազատորեն Հիսուսի արյունովը. This means that you and I can freely go in the presence of God in the Holy of Holies through the blood of Jesus Christ, if we are cleansed from our sins with the blood of Jesus Christ. Եփրայեցիսի մեջը
գսե Հիսուսի համար, որ ինքը այդ վարակույրն էր. In Hebrews it says that Jesus was the veil. Որում մեջ են մենք Աստուծո գնանք մտնել, to enter in the presence of God. Երբ որ մեկը վերստին ծնունդ կունենա, when someone is born again, եւ Սուրբ Հոգիով կմգրդվի and is baptized by the Holy Spirit, եւ Սուրբ Հոգին կփնագի այդ անձի ներսը and the Holy Spirit lives in that person, այն ադեն մենք կդառնանք Աստուծո Սուրբ տաճարները. At that time we become the temples of the Holy Spirit. Հինգ դագարանի մեջ Աստված դաջար ուներ իր ժողովրդին համար. In the Old Testament, the Lord God had a temple for his people. Եվ նոր դագարանի մեջ կտեսնենք, որ ինքը ունի ժողովուրդներ իբր դաջարներ. In the New Testament, we see he has people as a temple. Բավական փախտadություններ կան, որոնց մի արդեն մի քանի հատ քիչ մը սկսա խոսել անոնց մասին, որոնք ուզեմ այսօր ծեր ուշադրությամբ բերել եւ հասկանալ թե ինչու կարեւոր է մեզի Սուրբ տաճարները լալու. There are a few comparisons between the Old Testament and the New Testament temple. That is what I'm going to focus on in the next few minutes so that we can all understand what God demands of us as he speaks of us being holy temples for him. Առաջին, ինչպես ասի, Աստուծո ներկայության դերն է իր տաճարը. First, it is a place where God's presence is. Այս բատկերը ինքնին սկանչելի իրողություն է քրիստոնյայի համար. This picture by itself is a great reality. It's a marvelous reality for a Christian life. Երբ որ Սողոմոն դաջարը շինեց եւ նվիրեց Աստուծո, գսե դաջարը ամբով լեցվեցավ. When Solomon finished the temple and dedicated the temple, it says the house was filled with a cloud. Այնպես որ քահանաները չէին գնար դաջարի մոդենալ. Because of the cloud, the presence, which was God's presence, the priests couldn't even go near the temple. Աստուծո փառքը գսե լեցուցած էր դաջարը. God's glory had filled the house. Եվ այս եգրային դաջարը սրբակորձության դերմն էր. And this earthly temple was a place of consecration. Does everyone understand what consecration means? Consecration. Սրբակորձության, մաքրվելու դեր. To be cleansed. Այն բանը որ անմաքուր էր, այդ դերը չէր գնար մտնել. Anything that was defiled would not be allowed to even be on those grounds. Նոր գդագարանի մեջ այն անձը որ Հիսուս Քրիստոս իր փրկիչը գտնունի համարը շատ հստակ է սրբակորձվի որովհետև Սուրբ Օքին գուքա իր մեջը կփնագի. In the New Testament it says the moment a person believes in Christ as his Savior, the Spirit of God comes and dwells in that person and begins the work of consecration. Romans 8:9. Romaitis 8:9 գսե. Բայց ցուկ չեք ապրիր մարմինին համացայն, հաբա հոգին համացայն, եթե իսկապես Աստուծո հոգին փնագած է ծեր մեջ, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, ինք անորը չէ. This is really rough. It's a rough verse. It says, if the Holy Spirit doesn't dwell in anyone, that person has no business with God. He's not even saved. Մատթեոս 5:8 գսե Երանի անոնց որ սիրտով մաքուրեն, որովհետև անոնք պիտի տեսնեն Աստված. In Matthew 5:8 says those who are pure in heart will see God. So if this consecration doesn't take place in a person, we have no business with God.
we will not see God, this verse says. It's very clear. Եվ մաքրությունը հարաճ կուքա սրբակորձութենեն. The purity comes as a result of the act of consecration. Ամենալավ գերբը սիրեներ սրբակորձվելու այս է որ մեր անձերը նվիրենք Աստծո կորձին համար. The best way to be for our bodies to be consecrated is to dedicate ourselves completely to God. Այսօր հու յանքիդ մեջ գան Սուրբոքիին կորձը մակրակորձության. Does the consecration show in your life today? Because wherever the Holy Spirit is, there is consecration which leads to holiness, because whoever believes in Christ is a temple of God which is holy. Երկրորդ, դաջարի մեջ մարդիկ կհավաքվեին աղոթելու, բաշտելու եւ Աստուծո խոսքը լսելու. Second, the temple was a place where people gathered to pray, worship, and listen to God's word. Եվ Հիսուս ինքն ալսավ, իմ դունս, Աստուծո դունը աղոթքի դուն պիտի գոչվի. Jesus quoted this verse which says, my house shall be called a house of prayer. Եվ այս կնշանակե թե մեր սրտերը աղոթքի գետրոն պետք է ըլլան. This means that our heart should be the center for prayers. Prayers should be coming out of our hearts every moment. Մեր սրտերեն աղոթներ պետք է բարձրանան ամեն ադեն. Անոր համար Հիսուսը ասավ անտատար աղոթ գրեք. That's why Jesus said pray continuously, non-stop. Որովհետև Աստուծո սրբության մեջ Աստուծո աղոթներ կբարձրանան. And in the Revelation, we see that before the throne of God, there's always prayers, worship coming up. And that's how it should be in our hearts if we are the temple of God. Ինչպես որ դաջարը նվիրված էր Աստուծո, որբեսի բաշտամունքի դերը լա, մեր մարմիններն ալ պետք է ըլլան այնտեղը, ուր Աստված կբաշտվի. Just as the temple was devoted to God as the place of worship, our bodies are to be places where God is worshipped. Ինչպես կրնանք դերը բաշտել մեր մարմիններով, how can we worship God with our body? Romans 12:1 has the answer. Ռոմայացիս 12:1 պատասխան ունի, գսե, ուրեմն գաղաչեմ ցեզի եղբայրներ, Աստուծո գարեկցությամբ, որ ծեր մարմինները ներկայացնեք որպես աբրող զոհը սուրբ. Նայեցեք այդ երեք բառերը. Աբրող զոհ սուրբ. Աստվածահաճո այս է ծեր փանական պաշտամունքը. This is worship. This is worship when you give your lives, your bodies to God because they are living holy and sacrifices. These three words are the base for worship. Իբր հավատացյալներ պետք է Աստուծո առջև խոնարհենք, Աստուծո հնազանդենք առանց վերաբահություններու. As believers, we must yield our lives, our whole lives, without any reservations to God. Մեր մարմինները կենթանի սրբված Surp դաջարներ են Աստուծո համար. Our bodies are sacred temples, holy to the Lord. Քիչ առաջ համարի մեջ կարդացինք, քննված են մեր մարմինները Հիսուսի արյունով. We read before in the other verse that God purchased our bodies through the blood of Jesus Christ. That's why we are not our own. Ադոր համար մենք մեզի չենք, մենք Աստուծո կպատկանենք. Եթե իրապես այս ճշմարտությունը հասկանանք, շատ ավելի թյուրին պիտի լա մեր մարմինները ընծայել Աստուծո համար կենթանի սուրբ զոհը ըլլալու. If we understand that we are purchased
by the blood of Jesus Christ, we belong to God, it will be much easier to give our lives as a sacrifice to the Lord. Անորամար Քաղաքացիս 5:16 մեջ Galatians 5:16 Պողոս առաքյալ գսե ուստի սա գսեմ հոգիով ընթացեք ու մարմինին ցանկությունները պիտի չկործատրեք Աստված մեզի միջոցը տվավ որ մենք կենթանի զոհեր սուրբ ըլլանք անալ սուրբ ոգին է եթե հնազանդին անոր շատ ավելի թյուրին գլա God gave us the way to be a living holy sacrifice. He helps us. He gave us the Holy Spirit. If we listen and obey, we'll be able to be just that. Երորդ գգարտանք որ դաջարը զոհերու դերմներ ուր զոհ կմադուցանեին. Third, we read that the temple was the scene of sacrifices on altars in obedience to God's commands. Ամեն անգամ որ մեկը դաջար մտներ, հոնդերը գտեսներ զոհեր. Every time someone entered the temple, they saw sacrifices on the altars. There was no escape from this. Եվ մենք սիրելիներ, որ Աստուծո դաջարներն ենք, մենք ալ այս մահվան հունդը մեր մեջը ունենք. We as temples of God, since we are in our human body, we bear the seed of death. It is implanted in us. Մահկանացության օրենքը դագավին մեր մեջը գործե. The law of mortality is at work. Մեր մարմինները գմերնին. Our bodies die. Կարելի է որ մեր հոգինալ մերնի. It is possible that our spirit, our soul will die also. Եվ մեր բարդականությունն է սիրելիներ, որ ամեն օր այս մերնելիք բաներեն, այն բաները, որ մեզի գմերցնեն, հերու մնանք մե. It is our duty that we stay away from all those things that lead us into dying. Anything mean, anything false, anything evil, anything unspiritual, anything wicked. Այն բոլորը որ քեշեն, սխալ են, չար են, ոչ հոգևոր, չարակորձություններ, ասոնց մե հերու պետք է մնանք. 1 Corinthians 15:31 Առաջին Կորինթացիս 15:31 Ես ամեն օր գմերնիմ, վգա գբերեմ այն բարձանքը, որ ունիմ ծեր վրա Քրիստոս Հիսուսով մեր դերոճմով. Պողոս առաքյալ ասե ես ամեն օր գմերնիմ. Ամեն օր մերնելու process-ն գանցնիմ. Paul is saying, I am dying every day. I go through this process every day. Եթե քիդրական գերբով նայենք, if we look at this scientifically, part of our body is dying every day. Գիտեք որչափ մերած փչիչներ ամեն օր մեր վրա են գերտան? Do you know how much dead cells we get rid of every day? Միշտ մերածին թիմած նորոգություն գուկա. Always on the other side of death, anything that is dying, there is rejuvenation. Եվ ինչպես կլաս մեկը նոր ուժ հավաքելով. This happens when we gather new energy from what we eat. Ինչ որ գուտենք, մեր մարմինը ամեն օր գնորոք է. Երբ որ գուտենք ճաշեր, մեր մարմինը հինը գահանե, դեղը նոր գպերը. Որբեսի գարնանք ապրիլ, այնպես չէ. When we eat something, we get the energy, we get rid of the old and dying, and our body rejuvenates, becomes renovated. Ճիշտ նույնն է սիրելիներ հոգևորապես. It is the same spiritually. We have to let go of the dying things. Պետք է ցկենք, որ մեր մեջ են մեռած կորձերը դուրս ելեն. Եվ միակ միջոցը որ գնան գնել, այն է որ ամեն օր մենք մեզի Աստծո խոսքով գերագրենք. The only way we can
renovate our bodies, our temple spiritually, is when we allow the Word of God to cleanse us daily. This is the secret. I say, kachnika sirener. We must die while we live. Betke merning, minch kabring. Vorbesi, abring, yepor merning. In order that we may live when we die. Առաջին Պետրոսը գսե մենք ամեն կսալ գենթանացած ենք վերստին ծնած լալով ոչ թե աբագանացու հունդեն հաբա անաբագանացույեն աստծո խոսքով որ գաբրի ու գբնա հավիդյան. First Peter says we are born of the seed that is eternal, not the one that is mortal, and that is the word of God that renovates us daily. 2 Corinthians 5:17 երկրորդ Կորինթացիս 5:17-ը գսե ուրեմն եթե մեկը Քրիստոսի մեջ է աննոր արարած մնե նախքին բաները անցան եւ ահա ամեն բան նոր եղավ. Ասիգա process մնե որ ամեն օր գնորոքվի իշարնավի. This is a process that continues to happen every day until we meet our Lord one day face to face, and we will eternally be changed to a glorified body where there will be no need for renovation. Parkala Astuzov. Adoramar mezmegagangali vor him paneren merats panera merganken turstenenk vorbesi nor yanki mech abning. That is why we are expected to get rid of the dead deeds in our lives so that we can be a living sacrifice, a temple for the Lord. Mavan merats panerun merats sebel մենք մեզի. Եթե սիրեներ մենք չենք կրնար մեր փապակներուն վրա իշխել այն փապակները որ ոչ աստվածային են որոնք մավան գարաչնորթեն վերջի վերջո իրենք մեր վրա պիտի իշխեն. If we do not control our body, the works of the old being, the passions that we have, one day those will control over us. Մարդու համար սահմանված է մեկ անգամ մեռնել գսե. It is destined for man to die once. Եվ անգևերջը չենք գիտեր ինչ պիտի լա, եթե մենք աստուծո մեջ կենթանի չենք. If we are not alive in Christ, there's something worse waiting for those who die once, because there's a second death, the Bible says. Անոր համար լավ է որ այս կյանքի մեջ ամեն օր մեռնենք հին մարմնին կործերում որբեսի երկրորդ մահը չտեսնենք. That is why we need to die for the old nature so that we do not see this second death. Եվ վերջին, երբ որ մարդը Երուսաղեմ գուքար, առաջին բանը որ աչքին գզարներ դաջարներ, որովհետև ոսկի էր, գիշեք արաքյալներ Հիսուսի եկանցին ինչ քեղեցիկ է դաջարը, ինչ պիտի լասոր, սկսան խոսել դաջարի մասին, որովհետև աչքը կրավեր. When people came to Jerusalem, the first thing they saw was the temple because it was covered, some areas were covered with gold, and even the apostles were amazed. And they asked Jesus about the temple, that isn't that amazing how amazing this temple was? Այս դաջարը լավակույնը կներկայացներ. This temple represented the best of God's people. Եվ այս դաջարի մեջ Աստուծո զորությունը գար եւ այս տաճարը գիշեցներ մարդոց Աստուծո ներկայությունը եւ Աստուծո փառքը. This temple reminded the people the glory of God. 2 Corinthians 3:2. Երկրորդ Կորինթացիս 3:2 գսե. Ցուկ եք մեր նամակը մեր սիրտերում մեջ գրված, ջանցված ու գարտացված բոլոր մարդոց մեն. Եթե քարե դաջարը
Աստուծո փառքը կներկայացներ, արդյոք մենք ինչ պետք է ներկայացնենք? If the temple that was built with rocks and wood represented God's glory, the walking temples that we are, what are we supposed to represent? What do you think? Ամեն դեղ որ երթանք, Աստուծո փառքը պետք է երևի. Everywhere we go, the glory of God should shine around us. Արդյոք այդպես է? Is that true in our lives? Թե ոչ ուր որ երթանք ասեն, նորեն ասմարտ եկավ. Maybe wherever we go, they say, this guy again, he showed up. Is that what they talk about us? Սիրելիներ, մենք Աստուծո փառքը դարածող մարդիկ ենք. We are the people who spread God's glory. Այո, գադարյալ փառքը չենք տեսած դեռ, հոն երկինքը պիտի տեսնենք, բայց ինչ որ Աստված դված է, գրնա փառավորել զինքը մեր միջոցով. Yes, we have not reached to that eternal glory yet, but whatever God has given us through the Spirit can glorify Him wherever we go. Ինչ կխորիկ? Մեր մեջ Աստծո փառքը գերեվի? Can God's glory be seen in our lives? That's a good question to ask. Ադոր համար այս համարը գսե, դուք նամակներ եք գսե, ուր որ երթակ, մարդիկ կգարթան ծեր մեջ Աստուծո փնությունը. That's why it says you are letters of God. Wherever you go, people read God's word. People see God's glory in you. And you take God's glory wherever you go. Եվ դուք կորձիկներն եք, որի միջոցով Աստուծո փառքը կդարածվի. Եվ Աստուծո փառքը Աստուծո փառությունն է իր լիությամբ. And God's glory is God's goodness in its completeness. And that is what we need to carry across. Ինչպես հոգ կդանիս այսօր քու դաջարիտ որ Աստուծո դունն է. How do you treat your temple, which is the house of God? Ամբողջովին նվիրած ես Աստուծո. Have you dedicated it to the Lord completely? Արդյոք գմերցնես այն բաները, որ Հիսուսի բադիվ չեմպերեր. Do you put those things to death that will not bring honor to Him? Արդյոք մեր կյանքերը Աստուծո հաճելի են իր փառքին համար? Is our life a pleasing display of God's glory? Քիչ առաջ երկեցողությանսի աշխարհը ձուր դարձած է. While we were singing, I said the world is upside down. Ինչ որ լավ է, քեշ գսեն, ինչ որ քեշ է, լավ գսեն. Whatever is good, they say it's bad. Whatever is bad, they say good. Շվարելիք աշխարհի մեջ կաբրինք. It is a confusing world. Նույնիսկ հավատացյալներ այսօր շվարած են, ինչ պիտի անեն. Believers are also confused these days because they don't know what to do. Սիրելիներ, այսօր ճիշտ ժամանակն է, այս շվարելիք վիճակի մեջ, որ մենք հասկանանք, թե մեր դերը ուր է այս աշխարհի մեջ. This is the exact time where we need to focus on being the temple of God, because if we do not understand who we are in Christ, we will not know our place in this world. Գրնակ այսօր թքալը կործածել, թիթեղե դուք փանալու հա. Can you open a can with a spoon? No. You use a can opener. Եվ այսօր սիրեներ, հավատացյալներս մենք այնքան շվարած ենք այս աշխարհի մեջ, որ մեր կորձը չենք կատարել, որովհետև շիդակ չենք գիտեր, թե ինչ է մեր կորձը այս աշխարհի վրա. That is how it is with us believers in these days, because we don't know what's our place in this world.
What's God's purpose for us in this world? Եվ այսօր շատ հստակ Աստուծո խոսքը մեզ գսե դուք Աստուծո դաջարներն եք, որ Աստուծո փառքը տարածեք ձեր շուրջիներուն. The Bible clearly says to us today that you are God's temple to spread the glory of God to wherever you are because you are walking temples. Որովհետև դուք քալող ապրող դաջարներ եք Աստուծո փառքին համար. Դերը օրհնե բոլորիս եւ լավ որ այդպես լավ. May God bless each one of us and make us walking, glory-giving believers in these dark and difficult days. Amen.